Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անը փառավորվի Սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին հավաքել է իր Սուրբ խորանում, իր Սուրբ խոսքերը մեզ մատուցանելու և իր Սուրբ կերակուրներով մեր սոված հոգին կշտացնելու, որտև ավետարանը մեր երկնքից իջած հացն է, որ ծարաված փափագող հոգիների հոգին կշտացնում, ամեն սովը բավարարում, Տերը փառավորվի։ Այսօրվա մեր սերտողությունն է Ծննդոց 46-րդ գլխից սկսած։ Հակոբը հասնում է Եգիպտոս, Իսրայելի որդիքը, Հովսեփի ընդունելությունը իր հորը։ Ծննդոց 46-րդ գլուխ։ Եվ Իսրայելը իր բոլոր ունեցածովը ճանապարհ ելավ, և Բերսաբե եկավ, և իր հոր Իսահակի Աստծոյը զոհեր մատուցրեց։ Եվ Աստված գիշերվա տեսիլքի մեջ խոսեց Իսրայելի հետ և ասաց. «Հակոբ, Հակոբ»։ Եվ նա ասաց. «Ահա ես»։ Եվ ասաց. «Ես եմ Աստվածը, քո հոր Աստվածը»։ Դե միգուցե վախենում էր նա Եգիպտոս գնալուց, առանց ասորամանի հոգևորները քայլ չեն անում, հատկապես հիմնական բնակվելու համար, քանի հոգուց հայտնություն չեն առնում, չեն տեղափոխվում։ Տեսեք, նույնը արավ Հակոբը, գնաց Աստուն հարցնելու, նոր դրանից հետո վստահ գնաց, թեկուզ կարոտել էր Հովսեփին, նա եթե Տերը չկամենար, կգնար կտեսներ ու ետ կգար։ Բայց տեսեք ինչ ասավ Աստված. «Հակոբ, Հակոբ»։ Եվ նա ասաց. «Ահա ես»։ Եվ ասաց. «Ես եմ Աստվածը, քո հոր Աստվածը, մի վախենար Եգիպտոս իջնելու, որովհետև ես քեզ այնտեղ մեծ ազգ եմ շինելու»։ Տեսեք, իմ կամքն էլ ա, ուրեմն Աստված ասաց, հայտնեց իր կամքը. «Ես քեզ այնտեղ մեծ ազգ եմ շինելու, ես քեզ հետ Եգիպտոս կիշնեմ, նաև անպատճառ կհանեմ»։ Տեսեք, այսա է Աստուծո հրաման առնելը. «Ես քեզ հետ Եգիպտոս կիջնեմ, նաև անպատճառ կհանեմ, և Հովսեփը կդնե իր ձեռքը քո աչքերի վրա»։ Միգուցե կասկածում էր էլ, չէր հավատում, չէր պատկերացնում, որ իրոք կտեսնի Հովսեփին, դե իր հարցերի, մտքում առաջացած հարցերի, մտքով աղոթքների պատասխանը տվեց Աստված Հակոբին։ Նորից եմ կարդում 4-րդ խոսքը. «Ես քեզ հետ Եգիպտոս կիշնեմ, նաև անպատճառ կհանեմ, և Հովսեփը կդնե իր ձեռքը քո աչքերի վրա»։ Տեսեք, ոնց ասավ, այդպես էլ կատարեց։ Եսի մենք տեսնում ենք, որ մեր հավատքի նահապետների հետ, մեզնից առաջ եղած հավատացյալների հետ Աստված ինչ խոստացել է, կետարկետ կատարել է, այդպես էլ լինելու է մեզի հետ, որովհետև Աստված նույնն է երեկ, այսօր և հավիտյան։ Ամեն։ Ամեն։ Եվ Հակոբը ելավ Բերսաբեից, և Իսրայելի որդիները տարին իրենց հայր Հակոբին և իրենց երեխաներին և իրենց կանանց այն կարգերովը, որ Փարավոնն ուղարկել էր նրան տանելու համար, և առին իրենց անասունները և իրենց ստացվածքը, որ Քանանի երկրում ստացել էին, Հակոբը և իր բոլոր սերունդը իր հետ, իր որդիները և իր որդկանց որդիները իր հետ, իր աղջկերքը և իր որդկանց աղջկերքը, բայց աղջկերքը մարդահամարի մեջ չեն մտե։ Լավ իմացեք, որտև հաշվարկները հիմա որ կթելադրեմ ձեզի, կտեսնեք, որ չկա, բոլոր տղամարդկանց անուններն ա գրված այդ 70-ից 75 հոգու մեջ, որ ստե գրում է. Իր որդիները և իր որդկանց որդիները իր հետ, իր աղջկերքը և իր որդկանց աղջկերքը, և իր բոլոր սերունդը իր հետ Եգիպտոս բերավ։ Սա շեշտում է, որ աղջիկներին էլ ատար է, բայց նրանք մարդահամարի մեջ չեն մտե, հաշվարկից դուրս են մնացել։ Տերը օրհնի։ 8-րդ խոսք։ Հիմա ուշադիր եղեք, ես բոլորը հաշվարկել ու գրել եմ, ստեղ կա տպագրական թերություն, ոչ պարզ գրած բան, թվերի մեջ, հոգիների թվի,
70-75, որը կմեկնենք Տիրոջ հոգիով, թե որտեղից է առաջաց է, ու երրորդ խոսքից. Եվ սրանք են Իսրայելի որդկանց անունները, տեսակ որդկանց, թեկուզ Դինայի մասին շեշտում աստե, բայց չի մտնում մարդահամարի մեջ, մենակ Դինայի անունն աստե հիշվում, և կիների անունն էլ հիշվում է, բայց գրանցված չէ թվերի մեջ. Եվ սրանք են Իսրայելի որդկանց անունները, որ Եգիպտոս եկան Հակոբը և նրա որդիքը, բայց մենք գիտենք, որ որդիների հետ նաև եկան կիները և վերջը, այդ ազգը բազմացա վերջ. Հակոբի Անդրանիկը Ռուբեն և Ռուբենի որդիքը Ենովկ, Փաղուս, Եսրոն, Քարմի և Ռուբենը հետը 5 հոգի, 4-ը որդի, Ռուբենն էլ հետը 5, Ռուբենից եկավ 5 հոգի. Եվ Շմավոնի որդիքը Համուել և Համին և Օհատ և Հաքին և Սահար և Քանանացի կնոջ որդի Սավուղը, Շմավոնի որդիքը 7 էին. Եվ Ղևիի որդիքը Գերսոն, Կահատ և Մերարի, Կահատից եկավ Մովսեսի և Ահարոնի ցեղը, գիտեք էդի։ Ուրեմն Ղևիի որդիքը Ղևին էլ հետը միասին եղան 4-ը հոգի, ամեն։ 12-րդ խոսք։ Եվ Ուդայի որդիքը Էր ու Օնան և Սելոմ և Փարես և Զարա, բայց Էրը և Օնանը Քանանի երկրումը մեռան։ Տեսեք, Հուդայի որդիքը Հուդայի հետ միասին 6 էին։ Հիմա Փարեսինը, և Փարեսի որդիքը Եսրոն և Համուլ 2 հոգի, բայց Փարեսը էլ սրա մեջ չի մտնում։ Եվ Իսակարի որդիքը Թավղա և Փուա և Հոբ և Սամրոն, սրանք էլ 5 էին Իսակարի որդիքը, Իսակարը մեջը ընդգրկված։ Եվ Զաբուղոնի որդիքը Սարետ և Ելոն և Յաղիել, Զաբուղոնը հետը 4 հոգի։ Սրանք են Լիայի որդիքը, որոնց միջագետումը ծնեց Հակոբի համար, և Դինա աղջիկը, տեսեք շեշտուկա, որ Դինան էլ է եղել, բայց չի մտե ազգահամարի մեջ, Դինա աղջիկը, նրա բոլոր որդիները և աղջկերքը 33 հոգի էին, հասկանում եք, Հակոբն էլ չհետը դառնում է 34, որ հաշվարկը նայում ենք, մեկը տատանվում է, տե Հակոբը հետը 34, իսկ առանց Հակոբի դառնում է 33, ստեղ որ գրված է 33 հոգի, Հակոբը դուրս է հաշվսվել, նրա սերուններն են դրանք։ Եվ Գադի որդիքը Սափոն և Անգի, Սունի և Եսբոն, Էրի և Արոտի և Արելի, 8 հոգի։ Եվ Ասերի որդիքը Հեմնա և Հեսուա և Հեսուի և Բարիա և նրանց քույր Սարա և Բարիայի որդիքը Քաբեր և Մախքիել, սրանք Ասերի որդիքն էին, էլի 8։ Սրանք են Զեղփայի որդիքը, որ Լավանն իր Լիա աղջկան տվավ և նա ծնեց սրանց Հակոբի համար 16 հոգի, Զեղփայի ծնվածները 16 էին։ Հակոբի կին Ռաքելի որդիքը Հովսեփ և Բենյամին, և Հովսեփի համար Եգիպտոսի երկրումը Մանասեն և Եփրեմը ծնվեցան, որը լինում է 3, որոնց Արեք քաղաքի քուրմ Պետափիայի աղջիկ Ասանեթը ծնեց նրա համար,
Եվ Բենյամինի որդիքը Բաղա եւ Բոքոր եւ Ասբել, Գերա եւ Նեման, Էհի եւ Ռոփս, Մուփիմ եւ Ռոփիմ եւ Արետ։ Սրանք 11 հոգի էին Բենյամինին։ Սրանք են Ռաքելի որդիքը, որոնք ծնվեցան Հակոբի համար։ Ամենը 14 հոգի։ Եվ Դանի որդիքը Հուսիմ եւ տեսեք Դանը եւ մի տղայա ունեցել։ Դանի որդիքը Հուսիմ ու ինքն էլ է 2 հոգի։ Եվ Նեֆթաղիմի որդիքը Հասիել, Գունի, Հասիր եւ Սիլեմ։ Նեֆթաղիմն էլ է 5 հոգի։ Սրանք են Բաղայի որդիքը, որ Լաբանն իր աղջկանը տվավ, եւ նա Հակոբի համար ծնեց սրանց։ Ամենքը 7 հոգի։ Հակոբի հետ Եգիպտոս եկող բոլոր հոգիները ուշադիր ստեղից, որ նրա երանքիցը ելած էին, բացի Հակոբի որդկանց կանանցից, ամենը 66 հոգի էին։ Եթե ուշադիր նայում ենք, 66 հոգի են եղե մարմնավոր, որ գնացել են, բայց Հուդայի մեռած որդիները, Հովսեփը, Մանասեն եւ Եփրեմը, որ Եգիպտոսի մեջ տնել է, դրանց թիվն էլ որ գումարվում է, դառնում է 71 հոգի։ Հակոբը ներառյալ դառնում է 72։ Ամեն, ուրեմն Հակոբից դուրս ըստ ազգաբանության գրքի ննջած Հուդայի տղերքով եւ Հովսեփի որդիները, որ Եգիպտոսում էին, եղել են 71 հոգի առանց Հակոբի։ Ամեն, Տերը օրհնի։ Ուրեմն Հակոբը, Հակոբի տան բոլոր հոգիները, որ Եգիպտոս գնացին, 70 էին, թե չէ որ հաշվարկում ես, կեսը մեռել են, հասկանում ես, մեն որտեղից է այդ 70-ը եղե։ Հասկացաք, այդ է այդ թվերի տարբերությունը, որը օրերով նստե հաշվարկել եմ, որ ձեզի ճիշտ ստույգ մատուցանեմ, որ շատերի համար հարց է ելը մինչև այսօր, Տերը օրհնի։ 28 խոսք։ Եվ Հուդային ուղարկեց իր առաջին Հովսեփի մոտ, որ Գեսեմը ցույց տա նրան, եւ նրանք եկան Գեսեմի երկիրը, եւ Հովսեփը իր կառքը պատրաստեց եւ ելավ իր հայր Իսրայելին դիմավորելու համար Գեսեմ գնաց։ Եվ երբ որ նրան երևցավ, նրա պարանոցովը ընկավ եւ նրա պարանոցի վրա բավական լացավ։ Ես հիմա սրտաճմլիկ պահեր, պատկերացնում եք, այն որոշմա խորացից խնդրածից ավելին արավ Աստված Հակոբի համար, որ բացարձակ չէր ավատում, է գիցել էր 12 տարի մեռած է իր որդին, ու շորը տեսել էր, համոզվալ էր ու սկում էր, մեկ էլ ասում են հոպ, որդիդ ողջ է։ Հլը դուք մի մոմենտ Հակոբի տեղել եք, 100% երևի շատերը չավատայիք։ Եվ Իսրայելն ասաց Հովսեփին. Հիմա թող մեռնիմ, քու երեսը տեսնելուցս հետո, որովհետև տակավին կենթանի ես։ Եվ Հովսեփը իր եղբայրներին եւ իր հոր տանն ասաց. Վեր գնամ եւ փարավոնին պատմեմ եւ ասեմ նրան. իմ եղբայրներն եւ իմ հոր ընտանիքը, որ Քանանի երկրումն էին, ինձ մոտ եկան, եւ այն մարդիկը հովիվներ են, որովհետև խաշաստեր են, եւ իրենց հոտերը ուշադիր ստեից, նրանք խաշանց հոտերի տեր էին, եւ իրենց հոտերը եւ իրենց արճարները եւ իրենց բոլոր ունեցածը բերել են, եւ կլինի որ, երբ փարավոնը ձեզ կանչի եւ ասե, թե ի՞նչ է ձեր արեստը, տեսեք իսկական հոգևորների արեստը, պապ է պապ, հովվությունն է, եթե ի՞նչ է ձեր արեստը, ասեցեք, ծառաներդ մեր մանկությունից մինչև հիմա մենք էլ, մեր հայրերն էլ, խաշաստեր ենք, հովիվներ ենք եղե, որ Գեսեմի երկրումը բնակվինք, որովհետև ամեն հովիվ, հոգևոր հովիվը նկատի ունի,
եգիպտացիների առաջին գարշելի է։ Սա խոսում է հոգևոր օվության մասին, տեսեք, Հակոբի որդիները խաշաստեր և հովիվներ էին երբեկան Եգիպտոս։ Կար ժամանակից հետո երկար տարիներ, որ անցավ, ինչ դարան, աղյուս, շինող և փարավոնի համար քաղաքներ պատրաստող։ Նույնն է տիր է այսօրվա կրոնավոր առաջնորդներին, որ մի ժամանակ նրանք խորը հովիվներ են ելել, սուրբ հավատք են քարոզել, հիմա թողել են տիրոջ գործը ու գնացել են Սոդոմի մեջ, Եգիպտոսի մեջ, թե ինչ գործերով և բիզնեսներով են զբաղված, իրենք գիտեն, բայց իրենք մեկ գործի մարդ պիտի լինեին և Հակոբի որդիների նման միայն հովվություն անեին, որտև Քրիստոսի զինվորը ճշմարիտ հովիվ է, այս աշխարհի գործունեություններով պիտի չզբաղվի, որ կարողանա իր գառների համար աղիքոք տանի, ամեն։ Այսքանով ավարտեցինք ծննդոց 46-րդ գլխի սերտողությունը, ամեն։ Հակոբը բնակվում է Գեսեմում, գնում է Փարավոնի մոտ, Սովը Հակոբի վաղճանը։ 47-րդ գլուխ ծննդոց։ Եվ Հովսեփը եկավ և պատմեց Փարավոնին և ասաց. «Իմ հայրը ու եղբայրները և նրանց հոտերը ու արչարները և նրանց բոլոր ունեցածը եկել են Քանանի երկրիցը, և ահա Գեսեմի երկրումն են, և իր եղբայրների միջից 5 մարդ առավ և նրանց Փարավոնի առաջին ներկայացրեց». Եվ Փարավոնը ասաց նրա եղբայրներին. «Ինչ է ձեր գործը»? Տեսեք, այստեղ կրկին հաստատում են. Եվ նրանք Փարավոնին ասեցին. «Քո ծառաները հովիվներ ենք, մենք էլ մեր հայրերն էլ»։ Նաև ասեցին Փարավոնին. «Եկել ենք այս երկրումը պանդը խտանալու, որովհետև քո ծառաների հոտերի համար արոտ չկա, Քանանի երկրումը Սովը սասկանալու պատճառով։ Մենք հիմա խնդրում ենք, թող ծառաներդ Գեսեմի երկրումը բնակվին»։ Ուրեմն սա խորհուրդն ունի, դե դուք գիտեք, հոտերը տիրոջ հոտերի խորհուրդն ունի, հովիվները այսօրվա հովիվների խորհուրդն ունի։ Ես շատ եմ քարոզների մեջ ասել, որ Տերը ասես քո մասին մարգարեություն կա, ծննդոց գրքում գրված, ասի իմ նման անարժանի մասին ի՞նչ կա։ Այսա ոգևոր Սովը պատելու է ամբողջ աշխարհը, երբ ես հոգու հայտնությունները Տերը տալիս էր ինձ, որ գրում էի, ասավ գրի և սա պայեստում պահի, կգա օրերի վերջը, տիրոջ գալստյան հենց ես վերջին օրերը, որ ամբողջ Սովը կպատի բոլոր կրոնավոր եկեղեցիները, ա հիմա պատելա, և ովքեր կզգան իրանց կիսամեր կամ մեռած վիճակը, կլնեն կգան, այս ծորենը կուտեն, կապրեն իրենք և իրենց ընտանիքները։ Եվ այսօր այս մարգարեությունը կատարվում է, որ ամբողջ ճամացանցի միջոցով սնվում են տարբեր երկրների ճշմարտությանը ծարաված գառներն, ամեն, որոնցից շատերն էլ դուք եք, որ համացանցով լսեցիք և եկաք, փարախ Տերը փառավորվի։ Հիմա սրանք հոգևոր հասկացեք, որ սա հոգևոր սովապատ է համայն աշխարհը, դրա համար հենց թագավորության գրքի վերջի օրերին պատեց Սովը Իսրայելի մեջ ու ավերակ դարավ, և հոգևոր Սովն էլ պատելույա ու պատերը արդեն համայն աշխարհը, և ովքեր ճշմարտության սիրահար են, փնտրում են, գտնում են, ձրիաբարը ստանում են, ուտում են, ապրում են իրենք և իրենց հոտերը, ամեն, Տերը փառավորվի։ Եվ սա էր, որ նորից կուզեմ կարդալ, որովհետև քո ծառաների հոտերի համար արոտ չկա, այն օրհնված Քանանի երկիրը մեղքի պատճառով, ինչ դարավ աղի անապատ։ Քանանի երկրումը Սովը սաստկանալու պատճառով, որովհետև քո ծառաների վերևից գամ, որտև քո ծառաների հոտերի համար արոտ չկա, Քանանի երկրումը Սովը սաստկանալու պատճառով։ Մենք հիմա խնդրում ենք, քու ծառաներդ Գեսեմի երկրումը բնավին։ Բայց տեսեք, մի աստո զավակուր, որ գնաց, այդ անիզված Եգիպտոսը օրհնվեցավ։ Խորհուրդը, որ աստո ճշմարիտ զավակուր, որ գնաց, թե աստո խոսքի առատություն կլինի, թե բարիքների, և երկու տեսակի սովերն էլ կվերանա։ Եվ Փարավոնը խոսեց Հովսեփի հետ ասելով.
Քո հայրն ու եղբայրները քեզ մոտ են եկել։ Եգիպտոսի երկիրը առաջիդ է։ Քո հորն ու եղբայրներին երկրի ամենալավ տեղը բնակեցրու։ Գեսեմի երկրի մեջ թող բնակվին։ Եվ եթե գիտես, թե նրանց մեջ ժիր մարդիկ կան, թե Հովսեփին ավստահում, ինք իրեն չի վստահում, իմ հոտերի վրա վերակացու շինիր նրանց։ Ասում է, եթե Հովսեփի սերունն են, Հովսեփի եղբայրներն են, ուրեմն Հովսեփի նման իմաստուն կլինեն։ Բայց իսկ հետում չարաչար սխալվել էր Փարավոնը, Հովսեփի իմաստությունը բխում էր Հովսեփի ասու հետ ուղիղ հարաբերություն ունենալուց։ Ամեն եթե անգամ եգիպտացիները ուղիղ կապ հաստատեին Հովսեփի իմաստուն ասու հետ, նույն բաները կանեին, ինչ արավ Հովսեփը, ինչպես Հովսեփը չուրացավ, ասավ ոչ թե ես, ապա Աստված կտա իմաստության պատասխանը Փարավոնին։ Ամեն, ամեն։ 7-րդ խոսք։ Եվ Հովսեփը իր այր Հակոբին բերավ և Փարավոնի առաջին ներկայացրեց։ Եվ Հակոբը օրհնեց Փարավոնին, և Փարավոնը ասաց Հակոբին. Որքան է քո կյանքի տարիների օրերը։ Եվ Հակոբը ասաց Փարավոնին. Իմ պանդխտության տարիների օրերը 130 տարի են, իմ կյանքի տարիների օրերը քիչ են և ցավով եղան, էլի համեմատած իմ հայրնահապետների քիչ են։ Եվ չեն հասնել իմ հայրերի կյանքի տարիների օրերին իրենց պանդխտության օրերումը։ Եվ Հակոբը օրհնեց Փարավոնին և դուրս եկավ Փարավոնի առջևից։ Ուրեմն ուշադիր եղեք, տեսեք, բոլոր սուրբերը համարում են պանդխտության օրերս օրերը, բայց այսօրվա գնա հավատացյալներին հարցու, ով է իրեն պանդուխտ համարում, ով է իրեն ժամանակավոր բնակիչ համարում։ Կարամ ասեմ, այն բնակներից էլ լավ իրենք հաստատված են այս երկրի վրա, երկրավորների պես հագնում, ուտում, խմում և վայելում են աշխարի պղծված մեղքերը։ նրանք երբեք էլ պանդուխտներ ու օտարներ չեն։ Պանդուխտները նրանք են, որ աշխարի մեջ քայլում են միմիայն Տեր Հիսուսի փառքը տարածելու, միմիայն Տեր Հիսուսի համար հալածվելու, սրբությունն ու անարատությունը բոլոր մարդկանց հասցնելու համար։ Ամեն, ահա թե ովքեր են տիրոջ դեսպանները և մեղքեի հանդեպ էլ պանդուխտներ և ուտարականներ, ինչպես Պետրոսը կսե։ ամեն, 11 խոսքից։ Եվ Հովսեփը բնակեցրեց իր հորը, հորն ու եղբայրներին, և նրանց ստասվածքը Եգիպտոսի երկրի ամենալավ տեղը, Ռամսեսի երկրում։ Ուրեմն Գեսեմի երկիր, Ռամսեսի երկիր նույն բանն է։ Գեսեմի երկիրն էլ նույն տեղը, Ռամսեսի երկիրը, Ռամսեսի երկրումը։ Ռամսեսը թագավորի անունն էր, տեղ ես միտեղ կարդացել եմ, միգուցե դա պատկանում էր հատուկ թագավորին, դրա համար էլի կոչում եմ Գեսեմի երկիր և Ռամսեսի երկրումը, ինչպես որ Փարավոնը հրամայել էր։ Եվ Հովսեփը սնուցանում էր իր հորն ու իր եղբայրներին և իր հոր բոլոր տանը, հաց տալով ընտանիքներին։ Տեսեք, ստե Հովսեփի հայն ու եղբայրները խորհուրդն է իմ այն մայր եկեղեցին, որտեղ ծնվել եմ, որտեղ մեծացել եմ, բայց այդ եկեղեցուց էլ քչերը կան, կարամ ասեմ, համարյա ոչ ոք չեն եկել։ Եվ Հովսեփը միշտ հացը բաժանելուց հավանականը միշտ փափագում և սպասում էր իր հայրական ընտանիքի անդամներին, թե կուզ եկել են մեր եկեղեցիներից, իմ նախկին այդ հարանվանություններից, բայց սա չի չա, բուն են հարազատ եղբայրներն ու հայրերը չկան։ Ամեն, դրա համար մեր աղոթքը թող լինի մեր բոլորիս աղոթքը, հաճախած եկեղեցիների քուր եղբայրների համար, որ նրանք էլ գան, հիշում եք այն բորոդները, որ գնացին Կերակուր գտան, ասին հանցավոր կլինենք, եթե մինչև առավոտը սպասենք, ելնենք ու գնանք ուրիշներին պատմենք, որ սամայրացիները ստեղ Կերակուր կա, եկեք կերեք ու սովից ազատվեք։ Ինչպես հիշեք, երբ Աբրահամի կնոջ ստրկուին փախավ Հագարը, հիշում եք, փախավ Իսմայելի հետ, նա ջրորից մի քանի մետր այն կողմ նստած ծարավից մեռնում էր, և նա աղոտ կարավ, Աստված բացեց Հագարի աչքերը,
Եվ ինքը ջուր խմավ, եւ իր մահամերց որդին խման ու կյանք ստացան։ Ցավոք սրտի, կամ մեր եկեղեցու քույր եղբայրներ, կամ տարբեր աղանդի ժողովուրդ, որ իրականից կենթանի ջրորի կողքին նստած ծարավից մեռնում են, ով իվն ասելա չմտնեք, լսեք ու չեն լսում, բայց սիրելի քույրեր եղբայրներ, մի լսեք այն հովիվներին, որ ձեզի կենաց ջրից կզրկեն, լսեք, ձեր խշմտանքով քննեք, բարի ա Սուրբ Գրայինա, կերեք ու կյանք ստացեք, իրանք նախանձներ են, որովհետև նրանք չունեն, չեն ուզում, որ մեկ ուրիշը մտնի, լսի ու իրենց հակառակվի, ամեն, Տերը օրդի, բարի ախորժակ եմ ցանկանում ճշմարտությունը, սրբությանը փափագող և կարոտող կառեին, փնտրողը գտնելույա, խնդրողն էլ առնելույա, ամեն, Տերը փառավորվի, հենց էս խոսնա, և Հովսեփը սնուցանում էր իր հորն, և իր եղբայրներին, և իր հոր բոլոր տանը, հաց տալով ընտանիքներին, այ այսօր հոգևոր հացի կարիք ունի, շատ եկեղեցիներ, ճշմարիտացի, որ կյանքա տալիս, ճշմարիտացի, որ ապաշխարության մեջ անորոքում և մարդկանց կյանքերն ափոխում, և բոլոր երկրի մեջ հաց չկար, որովհետև սովը շատ սաստկացավ, և Եգիպտոսի երկիրը և Քանանի երկիրը սովի պատճառով նվաղեց, տեսեք, հոգևոր ասկացեք, հոգևոր նվաղում ապատ է ամբողջ եկեղեցիները, ջրի պակասի պատճառով մեռնում և պտղազուրկ են լինում շատ հոգիներ ու աշխարհ են գնում, և Հովսեփը հավաքեց Եգիպտոսի երկրի մեջ և Քանանի երկրի մեջ գտնված բոլոր փողը, այն ծախը, ծախած պաշարովը, որ նրանք առնում էին, և Հովսեփը փողը Փարավոնի տունը տարավ, տեսեք, սա խորհուրդն է, որ Հովսեփը սեփական ոչինչ չուներ, Աստու տված է, եթե վերադարձում Աստուն, մի խոսքով հովիվը պիտի սեփական ոչինչ չունենա, ամեն ինչը պիտի ասի պատկանումա Փարավոնին, ըստ է Փարավոնը հայր Աստծո խորհրդապատկերն ունի, որ Հովսեփին դրեց օգնական և կնիքն էլ մատանին էլ դրեց ձեռը, ամեն, և Եգիպտոսի երկրիցը և Քանանի երկրիցը փողը վերջացավ, և բոլոր եգիպտացիները եկան Հովսեփի մոտ և ասեցին, մեզ հաց տուր, որովհետև ինչու մեռնինք քո առաջին, թե փող չկա, հիմա տեսեք, այս փող չունենալու, ամեն ինչը վաճառելու խորհուրդն էլ Քրիստոսի աշակերտության գինը վճարելու խորհուրդն ունի, որ դուք ամեն ինչդ եթե չտաս, այդ հոգևոր գանձերը չես ստանա, ամեն, հաղթելու համար պետք է հասնվել, ապրելու համար պետք է մեռնել, ամեն բան ստանալու համար պետք է տաս ամեն բան, պարզա, դա այդ խորհուրդն ունի, և Հովսեփն ասաց, ձեր անասունները բերեք, և ձեր անասունների փոխարեն տամ ձեզ, եթե փող չկա, տեսեք, շուտ թող ամեն բան, թե արդեք ընկան, թե ես, թե աշխար, ուղ իր քո ճամփան, ինչ կա չկա դիր տիրոջ զոհասեղանի վրա, ասա Տեր քո տվածը նա, ետենք տալիս քեզ, մենակ մեր կյանքը պահի, ամեն, ձեր անասունները բերեք, և ձեր անասունների փոխարենը տամ ձեզ, եթե փող չկա, և նրանք իրենց անասունները Հովսեփի մոտ բերին, և Հովսեփը հաց տվավ նրանց, նրանց ձիերի փոխարեն, և ոչխարների փոխարեն, և արճարների փոխարեն, և էշերի փոխարեն, և այն տարի նրանց հացով կերակրեց իրեզ բոլոր անասունների փոխարեն, սրանք էլ վերջացավ, տեսեք, վերջում իրաս կյանքը պտի դնեն տիրոջ համար, հասկանում եք խորհուրդն ասի կայա, բայց շատերդ կարդացե ու անցել եք, բայց ես գանձերը չեք քահե, աշճանաբար պտի դնեն, մարդը միանգամից իր կյանքը չի դնում, թեթև կուրքերից գալիսա գերագույն կուրք իր անձ, ամեն, որ նա ստրուկ դառնա Աստծուն, և լրացավ այն տարին, և հետևյալ տարին նրա մոտ եկան, և ասեցին նրան, մենք չենք ծածկիլ մեր տերիցը, որ փողը վերջացել է, և մեր անասուններն էլ մեր տիրոջը եղան, էլ մի բան չմնաց մեր տիրոջ առաջին, բացի մեր անձերիցը և մեր երկրիցը, տեսեք, ամեն ինչը պիտի դնես տիրոջ զոհասեղանի վրա, ու դու դառնաս նրա
անպիտան ծառան, որ նա քեզ օգևոր հաց տա կերակրի, պահի ու փրկի։ Բայց էլ մի հատ քննենք, սիրելի քույրեր, եղբայրներ, ձեզանից որևիցե մեկը ի՞նչ ա դրա տիրոջ զոասեղանի վրա։ Էն թեթևակի զիբիլները, էն լավ մեծ կուրքերը եւ ձեր գերագույն եսը դեռ կա ու գործում ա շատերիդ մեջ։ Ինչու համար քո աչքի առաջին մեռնինք, մենք էլ եւ մենք էլ մեր երկիրն էլ, մեզ ու մեր երկիրը հացով ծախու առ, եւ մենք ու մեր երկիրը փարավոնի ծառաները լինենք։ Փարավոնը կրկին եմ ասում, հայրաստու խորհրդապատկերն էր Հովսեփը որդու ամեն, ծեր ծառան լինենք քո եւ փարավոնի։ Եվ սերմ դուր Տեր պետի տոս, որ մենք տանք, Տեր քո տվածիցը քեզ կտանք, հասկանում եք ուրա բերում այս սերտողության, այս հերթականությունը։ Եվ սերմ դուր, որ ապրինք եւ չմեռնինք եւ երկիրը չանապատանա։ Դե ոչ մեկ չի հասկանում, եթե Տերը չտա, ինքը չի կարա օրտնվի եւ հարստանա, որտեւ գանձեր դիզելու կարողությունը Տերն ա տալիս, առակած գիրքը կսե։ Եվ Դավիթի խոսքը հիշեք, որ ասավ Տեր քո տվածիցը կտան քեզ։ Ուրեմն առատությամբ տուր, որ մենք տանք եւ մենք ապրենք եւ քե բաժին անենք։ Այստեղ պարս գրված ա, որ սերմ տուր, որ ապրենք ու չմեռնենք եւ երկիրը չանապատանա։ Եվ Հովսեփը բոլոր Եգիպտոսի երկիրը ծախու առավ Փարավոնի համար, որովհետեւ եգիպտացիք ծախում էին ամեն մեկը իր արտը, որովհետև սովը սաստիկ էր նրանց վրա եւ երկիրը Փարավոնին է եղավ։ Երկիրն են էլ վաճառեցին, իրենց անձերն էլ տվեցին։ Եվ ժողովրդին էլ բերել տվավ քաղաքների մեջ Եգիպտոսի սահմանին, մեկ ծայրից մինչև մյուս ծայրը։ Միայն քուրմերի երկիրը ծախու չարավ, ուշադիր, որովհետև քուրմերը Փարավոնից մի որոշված մաս ունեին և ուտում էին իրենց որոշվածը, և որ Փարավոնը տալիս էր նրանց, նրա համար իրենց երկիրը չծախեցին։ Իշտերը ստե խորուրդը, Փարավոնը խորուրդն ա, որ եկեղ, իսկ ես քուրմերը Եգիպտոսի համար հոգևոր հայրեր էին համար, մենի կրոնավորներ էին, և ըստ օրենքի այդ կրոնավորները սնվում են Եգիպտոսի գանձարանից, ամեն։ Դրա համար միայն նրանց երկիրները չվաճառվեցավ, որովհետև ըստ Աստվածաշնչի, որ նայում ես, եթե իրանց համեմատեն գևտացիների հետ, գևտացիները սեփական երկրներ չունեին, ամեն, խորուրդ նատիկայա։ Եվ Հովսեփը ասաց ժողովրդին. Ահա այսօր ծախու արի ձեզ և ձեր երկիրը Փարավոնի համար, ահա ձեզ սերմ և սերմեցեք երկիրը, դե տալիս եմ, չեմ արգելում։ Եվ արդյունքի ժամանակ 5-ից 1-ը Փարավոնին պիտի տաք, և 4-ը մասը ձերը պիտի լինի, որ արդի համար սերմ և ձեզ համար և ձեր տանը եղողների և ձեր երեխաների համար ուտելիք լինի։ Տեսեք, 5-ից 1-ը ըստ օրենքի 10-ից 1-ն ա, Աստծուն, ամեն։ Բայց եթե դու շատ մեծանում հասկանում ես, որ տիրոջ տվածն արդեն այդ տասանորդը դառնում է երկրորդական, ինչպես Սմիթն է ասում, Տեր քո տվածից ինչքանը կթողես ծախսեմ, մնացածը բոլորը քեզ, ամեն։ Հիմի նույն ըստ է, որ մի ժամանակ դու տասանորդս կի չէիր ուզում տայր, որ տեսնում ես տիրոջ արածը, հասկանում ես, որ նա քո համար կյանք ա տվել, ամեն առատությունը լցրել ա քո ոտքերի տակ, արդեն կարող ա 5-ից 1-ն էլ 10, կամ էլ ասես Տեր ինչքանը կթողես ծախսեմ իմ ընտանիքի համար, էսի հասուն հոգևոր հովիվներին ու սպասավորներին ա վերաբերվում, մնացածը բոլորը քեզ, ամեն։ Ոչ թե Տեր իմ աշխատածից ինչքանը տամ տիրոջը, հապա կհասկնաս, որ դու չես աշխատել, Տերն ա տվել, ինչպես ես դրվագում, Տեր քո տվածից ինչքանը թույլ կտաս ծախսեմ, մնացածը բոլորը քեզ։ Հասկացաք տարբերությունը։ 25 խոսք։ Եվ ասեցին. Մեզ ապրեցրիր, թող մեր տիրոջ առաջին շնոր գտնենք և Փարավոնին ծառաներ լինենք։ Տեսակ վերջում արդեն իրենց անձնցային Փարավոնին։
Այ վերջ, մել է որ դու քո մեքենան չես տվել, քո փողը չես տվել, քո այգիներն ու դաշտերը չես տվել, անասունները չես տվել, հլա դու քո թանգագին եսը չես տա, վերջում դա պիտի տաս։ Նույն աշակերտության գնի մեջ էլ ա խոսում Ղուկաս 14-րդ գլխում, վերջում ասում ա, որ իր անձը չդնի, իր խաչը վերառնի ու իմ ետևից գա։ Հիշեք, անձը միշտ վերջում ա դրված։ Նորից եմ կարդում, և ասեցին, մեզ ապրեցրիր, թող մեր տիրոջ առաջին շնոր գտնենք և փարավոնին ծառաներ լինենք։ Եվ ով սեփը այս օրենքը հաստատեց Եգիպտոսի երկրումը մինչև այսօր, որ հինգից մեկը փարավոնին լինի, բայց բացի քուրմերի երկրիցը, որ փարավոնինը չեղավ։ Եվ Իսրայելը բնակվում էր Եգիպտոսի երկրում, Գեսեմի երկրումը, և այնտեղ կալվածք ստացան, և աճեցին և խիստ շատացան։ 28-րդ խոսք, այսա վտանգը արդեն սպառնում ուրիշ փարավոնի։ Եվ Ակոբը խիստ շատանալը, հասկանում ես ում նազզվելի, սատանային, սուրբերի սերունդի բազմանալը, վախ ու սոսկումը անորենին և նրա դեսպաններին։ Եվ Ակոբը Եգիպտոսի երկրումը 17 տարի ապրեց, և Ակոբի կյանքի տարիների օրերը 140 և 7 տարի եղան, 130 տարեկանում եկավ, 17 տարի ապրեց, և 147 տարեկանում ննջեց, խառնվավ իր ժողովրդին։ Եվ Ակոբի կյանքի տարիների օրերը 147 տարի եղան, և Իսրայելի մեռնելու օրերը մոտեցան, և կանչեց իր որդի Հովսեփին և ասաց նրան. Եթե հիմա քո առաջին շնոր գտա, կաղաչեմ, ձեռքդ իմ երանքի տակ դիր, և ինձ մարդասիրություն և հավատարմություն արա։ Կաղաչեմ, ըստ է աղաչեմ, բայց տպագրական թերիակ, արագ դուք ուղեք, ինքը աղաչում ա։ Կաղաչեմ, ինձ Եգիպտոսի մեջ մի թաղիր, այլ թող իմ հայրերի հետ ննջեմ, հայրերի գերեզմանոցը տարելի Քանանի երկրումը, այլ թող իմ հայրերի հետ ննջեմ, և դու ինձ Եգիպտոսից վեր առ, և ինձ նրանց գերեզմանում եմ, նրանց եգիպտացիների չէ, Քանանի երկրի, իր հայրերի, և ինձ նրանց գերեզմանումը թաղիր։ Եվ նա ասաց, ես քո ասացի պես կանեմ, և նա ասաց, ինձ երդում արա, նա էլ երդում արավ նրան, և Իսրայելը գավազանի գլխի վրա երկրպագություն արավ։ Սա տպագրական թերություն է, 31-ի վերջի խոսքը կարդում եմ ուղիղ ոնց որ Տերը բաց է ու շտկելա։ Եվ Իսրայելը, տեսնեք գրված է, գավազանի գլխի վրա երկրպագություն արավ, այդ ինչ որ գավազանը կուրկ սարկած լինի, այդպես չի, ուրիշ թարգմանության մեջ այս ձևա գրված։ Եվ Իսրայելը իր մահճակալի վրա երկրպագություն արավ Տիրոջը, արդեն թույլ էր, չէր կարողանում արդեն անկողինից իջնել, հենց անկողինի մեջ երկրպագություն արավ Տիրոջը, որտեղ նա արդեն ապրում էր իր վերջին ժամերը, և ըստ արդեն կանչում ա 48-49 գլուխները, որ ընթերցեն, կտեսնեք իր տարբեր խրատներն ու պատգամները տալիս է իր սերնդին, և ննջում ա։ Իսկական արդարի ննջելը այդպես պիտի լա, ինքը իր անգամ ննջելու օրը պիտի իմանա, ամեն։ Թո Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք ծննդոց 47-րդ գլխի սերտողությունը, որ շատ կարևոր բաներ ու իմ կյանքից շա, իրոք սա կապա ունեցե ու միշտ խորհուրդները ատոր մեջ եմ գտե, և իրականից հոգևոր սովն էլ հիմա պատացա, հիմա կարդացողները, այս սերտողությունները լսողները լավ կհասկանան ու կտեսնեն։ Մնաք Տիրոջ անմարելի, սիրո խաղաղության մեջ, խնդրում եմ ձեզ շատացրեք աղոթքն ու գիրքը, առաջ գիրքն էի ասում, բայց հիմա աղոթքն ու գիրքը, որտեղ եթե աղոթում եք, գրքի ճանապարհը բացվում ա, եթե չեք աղոթում, գրքի ճանապարհն էլ փակվում, դրա համար առաքյալները տրվեցան նախ աղոթքի, յետքը գրքի պարամունքին, ամեն։ Մնաք Տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ, Տերը ձեզ պահապանի, ամեն։